Ինքնացիկով հայուհին, հայտնի ֆոտոլրագրող պատերազմի վավերագրող Օլեգ Կլիմովի ամենահայտնի լուսանկարներից է, սակայն թե ով է լուսանկարում պատկերված հայուհին, հեղինակն ինքն էլ չգիտեր շուրջ 20 տարի։ Կլիմով լուսանկարել էր Ստեփանակերտում 1992 թվականին։ Փախստականների մի մեծ խումբ Շաումյանի շրջանից, որտեղ թեժմարտեր էին ընթանում, ոտքով հասել էր Ստեփանակերտ։ Կլիմովը հարյուրավոր փախստականներից ընտրել էր հենց այդ կնոջը, քանի որ նրա ձեռքին ինքնաձիգ էր։ 20 տարի անց լուսանկարիչը որոշում է գտնել կնոջը և գալիս է Հայաստան։ Փնտրում է նրան Արցախի շուկաներում, փողոցներում, պատահական անձորդներին ցույց է տալիս նկարը։ Եվ ահա անձորդներից մեկը ճանաչում է լուսանկարի կնոջը և ասում. «Ես ճանաչում եմ նրան, նա ձուկ է վաճառում Սևանում»։ Եվ 20 տարի անց լուսանկարիչը հանդիպում է Էլային, Էլմիրա Հարությունյանին և լսում նրա կյանքի տխուր պատմությունը։ Այն ժամանակ Էլմիրան 42 տարեկան էր։ Նա սպասում էր որդուն, Անդրանիկին, որ պետք է Երևանից գար, ու Էլան նրան հանձներ իր զենքը։ Այդ զենքով Անդրանիկը մեկնում է ճակատ, ու այլևս ոչ մի լուր, ոչ մի տեղեկություն նրանից։ Լուսանկարում Էլայի գլխավերևում ամուսինն է, Լավրենտինը։ Նա ևս որոշ ժամանակ անց մահանում է։ Կնոջ աչքերում սպասումից բացի ցավ ու անասելի տխրություն կա։ Օրեր առաջ ադրբեջանցիները նրա հորը դաժանապարտ սպանել էին Գյուլիստանի եկեղեցում։ Եվ ուղիղ 20 տարի անց լուսանկարիչը կրկին նկարում է հայուհուն, այս անգամ շրջապատված իր թոռներով, որոնց պարգևել է պատերազմից փրկված միակ որդին, Ալեքսանդրը։